Ադրբեջանում կորոնավիրուսի տարածման դեմ պայքարի համար ապրիլի 5-ից տեղաշարժի խիստ սահմանափակումներ է մտցվում։ Սա նշանակում է, որ միայն մարդկանց որոշ կատեգորիաներ կարող են դուրս գալ փողոց և ազատ տեղաշարժվել։ Իրենց հետ ունենալով ծառայողական վկայական կամ էլ տեղական աշխատավայրից ազատ տեղաշարժվել կկարողանան հետևյալ քաղաքացիները. Իշխանության ներկայացուցիչներ և պետական պաշտոնյաներ, օրինակ պատգամավորներն ու նախագահի վարչակազմի աշխատակիցները, նախարարությունների աշխատակիցները, ոմբուդսմենները, փաստաբանները, զանգվածային ռազմամիջոցների ներկայացուցիչները, պետական կարևորությանը կամ կենսապահովմամբ զբաղվող ձեռնարկությունների և կազմակերպությունների աշխատակիցները, բուժաշխատողները, իրավապահ մարմինների, դատական մարմինների աշխատակիցները, զինծառայողները, արտասահմանյան դեսպանատների և Ադրբեջանում հավատարմագրված միջազգային կազմակերպությունների աշխատակիցները, ոմանք կարող են թույլտվություն ստանալ, երբ նրանց գործատուները նրանց մասին տեղեկություններ հրապարակեն www.ijaz.gov.az/. Բնակչության մեծամասնությունը պետք է ամեն անգամ այդ մասին տեղեկացնեն իշխանություններին հաղորդագրության միջոցով։ Նախապես պետք է 8103 հեռախոսահամարին հաղորդագրություն ուղարկել, նշելով անձ հաստատող փաստաթղթի համարն ու փողոց դուրս գալու պատճառը։ Նշենք, որ Ադրբեջանում կորոնավիրուսի համաճարակով վարակման 43 նոր դեպք է գրանցվել։ Նախարարների կաբինետին առընթեր օպերատիվ շտաբի հաղորդագրության համաձայն հատուկ ռեժիմի հիվանդանոցներում տեղավորված մարդկանցից 7-ի վիճակը գնահատվում է ծանր, 12-ի դրությունը միջին ծանր, իսկ մնացածների նկայուն։ Միևնույն ժամանակ կորոնավիրուսով վարակված 6 մարդ հատուկ ռեժիմի հիվանդանոցներում ապակենվելուց հետո դուրս է գրվել։ Ներկայումս երկրում կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը հասել է 443-ի, նրանցից 32-ը բուժվել է, 5 հոգի մահացել է։ Հատուկ ռեժիմի հիվանդանոցներում բուժում է ստանում 406 մարդ։ Ադրբեջանում կարանտինային գոտիներում տեղավորվածը 4321 հոգու բուժզնման հետ կապված տարբեր միջոցառումներ են ձեռնարկվում։